Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում։ Հանրային ռադիոյի Facebook-յան էջի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հուլիսի 21-ի հիմնական թողարկումն է, աղավարում Անի Աբաղյանը, բարև ձեզ։ Այս թողարկմանը լսեք։ Մենք միասին կարող ենք դառնալ հենց հիմնական շարժիչ ուժը հասարակության գաղափարական արժեքային վերածննդի համար։ Մշակութային վերածնունդը ռազմավարություն։ Ծրագրի նպատակներից մեկը Արցախում մասնագիտությամբ հետաքրքրվող պատանիներին հայտնաբերելը, նրանց հետ կապ պահպանելը, հնարավորություն տալով վերջիններին ծանոթանալ աստղադիտարանների գործունեությանը, գործիքային բազային գիտահետազոտական բաժիների աշխատանքներին։ Արցախցի մի խումբ պատանիներ մասնակցել են բյուրականի ամառային դպրոցին։ Այս եւ այլ թեմաների մասին Արցախ լրատվականի առաջիկա օրոպեներին։ 2021 թվականից մինչև 2022 թվականի հուլիս ամիսը Արցախի Հանրապետության կառավարության կողմից տրամադրվել է ավելի քան 1000 բնակարան կառուցապատման երկրորդային շուկայի ձեռքբերման բնակվոնդի վերանորոգման արդյունքում։ Այս մասին Facebook-յան էջում հայտնել է երկրի նախագահ Արայիկ Հարությունյանը ներկայացնելով տեսահոլովակ Հանրապետության շինհրապարակներից։ Բնակարաններից 377-ը տրամադրվել է Ստեփանակերտում նորակառուց շենքերում, որոնք կառուցվել են Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության պետական միջոցների եւ Հայաստան Հայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Բնակարաններն ու բնակելի տները տրամադրվել են զոհված անձանց, տեղահանված, առաջին խմբի անժամ կենզիվորական հաշմանդամություն ունեցող քաղաքացիների, պաշտպանության բանակի գործող և պահեստազորի զինծառայողների 5 և ավելի զավակներ ունեցող փախստականների կարգավիճակ ստացածների ու ծնողազուրկ անձանց ընտանիքներին։ Արցախի Հանրապետության բնակարանային կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանի խոսքով 2022 թվականին հարյուրավոր բնակարաններ շահագործման կհանձնվեն։ 2022 թվականին շահագործման կհանձնվի շուրջ 600 բնակարան եւ բնակելի տուն, որոնց զգալի մասը շուրջ 90%-ը շրջաններում։ Ստեփանակերտ քաղաքում մոտ 1300 բնակարանի շինարարական աշխատանքներ են սկսված, շրջաններում այդ թիվը հասնում է 1500-ի, եւս 1000 բնակարան բնակելի տան նախագծանախահաշվարկային փաստաթղթեր պատրաստ են եւ առաջիկայում նրանց շինարարությունը եւս կսկսվի արդեն։ Ընդհանուր հանրապետությունում բնակարանային հաշվառման արդեն հերթացակներում ունենք մոտավոր 8500 ընտանիք։ Մանգասարյանի համոզմամբ շինարարական նման տեմպերը հնարավորություն կտան առաջիկա տարիներին լուծել նրանց բնակապահման խնդիրը։ Բնակարանային կարիքների բավարարման նպատակով 40,000 դրամ աջակցությունը ստանալու համար հայտերի ընդունումը կմեկնարկի օգոստոսին։ Այս մասին տեղեկացնում է Հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեն։ Արցախյան 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված կամ բնակ տարածք կորցրած անձանց բնակարանային կարիքի ժամանակավոր բավարարման նպատակով դրամական աջակցություն ստանալու հայտերի ընդունման ուշացումը պայմանավորված է էլեկտրոնային ծրագրի մշակմամբ։ Հայտերի ընդունման մեկնարկի հետ կապված Հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեն առաջիկա օրերին հանդես կգա նոր հայտարարությամբ։ Պետական նախարար Արտակ Բեգլարյանի հրամանով մանկական վիրաբույժ ուրոլոգ, բժշկական գիտությունների դոկտոր եւ պետական գործիչ Արաբե Աբլոյանը նշանակվել է խորհրդական առողջապահության գծով։ Այս մասին Facebook-յան էջում տեղեկացրել է պետնախարարը, նշելով, որ Բաբլոյանը խորհրդականի պաշտոնում աշխատելու է հասարակական հիմունքներով։ Վստահ եմ, որ սա լրացուցիչ մեխանիզմ կդառնա պարոն Բաբլոյանի ներուժն ու մեծ փորձառությունն ի սպաս դնելու Արցախի առողջապահական համակարգի արդյունավետության շարունակական բարելավման գործին, առավել եւս, որ արդեն մտնում ենք ոլորտի ռազմավարության նախագծի վերջնականացման ու իրագործման փուլ, գրել է Արտակ Բեգլարյանը։ Երեք ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստ է հրավիրվել։ Օրակարգում երկու նախագծերի քննարկում էր։ Օրենսդրական նախաձեռնությունների հեղինակը Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն է։ Հիմնավորելով կրթության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին Արցախի Հանրապետության օրենքի նախագծի անհրաժեշտությունը, նախարարության պատասխանատուները շեշտել են, որ այն բխում է Արցախի Հանրապետության կրթության ոլորտում նախնական զինվորական պատրաստության նոր հայեցակարգի եւ ծրագրի ընդունումից։ Նախագիծը երրորդ անգամ է քննարկվում ԱԺ-ի այս հանձնաժողովի նիստում։ Խորհրդարանականները լրամշակման անհրաժեշտություն են տեսնում։ Պատգամավոր Մետաքսե Հակոբյանի կարծիքով էլ հարցը կարելի է կառավարել կառավարության որոշումներով։ Նա մատնանշել է, որ
կոնկրետ ռազմավարության բացակայությունն է խնդիր ստեղծում։ Երկրորդ նախագիծը վերաբերում էր զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին Արցախի հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքին։ Վերջինիս ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է պետության համար առաջնահերթ եւ կարեւորություն ներկայացնող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորող քաղաքացիներին պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարգետում տալու հնարավորության սահմանմամբ։ Նախագծի ընդունմամբ կապահովի նաև որակյալ կադրերի պատրաստումը եւ գիտության արդյունաբերության ոլորտներում համապատասխան որակյալ մասնագետներով ապահովածությունը։ Քննարկվել է նաև օտարերկրյա բուհերում ուսանելու ռազմավարության, գիտամեթոդական կառույցների գործնեության անհրաժեշտության, դպրոցների նյութատեխնիկական բազան համալրելու հետ կապված հարցեր։ Նիստին մասնակցել են պետական նախարար Արտակ Բեկլարյանը, ԿԳՄՍ նախարար Անահիտ Հակոբյանը, Արցախի նախագահի խորհրդական Արմեն Սարգսյանը, խորհրդարանի պաշտպանության անվտանգության եւ օրինապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սեյրան Հայրապետյանը։ Նիստը վարում էր ԱԺԳ գիտության կրթության մշակույթի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանը։ Որոշվել է խնդրոշ շուրջ քննարկումները առավել արդյունավետ դարձնելու նպատակով գործադիրի խորհրդակցություններին պատգամավորական կազմի մասնակցությունն ապահովել։ Հանրապետության պետնախարար Արտակ Բեկլարյանի նախաձեռնությամբ այսօր տեղի է ունեցել հանդիպում Արցախի մշակութային գործիչների, արվեստի ներկայացուցիչների հետ։ Հանդիպումը կայացել է Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում։ Մասնակիցները բարձրացրել են ոլորտին վերաբերող տասնյակ հարցեր, խոսել դրանց լուծարման ուղիների մասին։ Հանդիպմանը ներկա է եղել նաև Մարգարիտա Ղուշունցը։ Աշխատավարձերի բարձրացում, մասնագետների պակաս, հաստիկների կրճատում, շենքային պայմանների բարելավում, անհրաժեշտ գործիքների համալրում։ Խնդիրները, որոնք կան մշակույթի ոլորտում, այսքանով չեն վերջանում։ Սրանք հարցեր են, որոնք մեկը մյուսին շարունակելով հնչեցրին մշակույթի եւ արվեստի գործիչները, որոնք այսօր եկել էին հանդիպելու պետնախարարի հետ։ Նման ձևաչափի հանդիպումները կարևոր են ոլորտում առկա հիմնախնդիրները քննարկելու եւ համակարգային բարելավումներ կատարելու համար, ասում է Արտակ Բեկլարյանը։ Պատերազմը ցույց տվեց, որ այս դաշտում էլ կային թերություններ, մշակութային վերածնունդի անհրաժեշտություն կա, ասում է։ Եթե մենք կցկտուր հատվածական լուծումներ տանք, լինելու է այնպես, ինչպես միշտ։ Սակայն մեզ համար կարևոր է, որ մեր ռազմավարական նպատակներն ու ուղղությունները հստակեցրած լինենք ու հետևողական աշխատանքով, տարիների, տասնամյակների աշխատանքով հասնենք մեր ուզած նպատակներին։ Մենք միասին կարող ենք դառնալ հենց հիմնական շարժիչ ուժը հասարակության գաղափարական արժեքային վերածննդի համար։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Անահիտ Հակոբյանի դիտարկմամբ կարևոր հիմնախնդիրներից է իրավական դաշտում թույլ տրված խախտումները, որոնք ըստ նախարարի պայմանավորված են եւ մասնագետների պակասի եւ աշխատավարձերի ցածր լինելու հետ։ Նախարարը անդրադարձավ նաեւ վերջին շրջանում քննարկումների առիթ հանդիսացած հաստիկային կրճատումներին, պարզաբանում է։ Բոլոր սեփականության կենտրոնները կապված են մեկը մյուսի հետ եւ նույն մասնագետները, ովքեր աշխատում են տարբեր հիմնարկներում, ոչ միտումնավոր, ելնելով այն իրավիճակից, որ ՊՕԱԿ-ի տնօրենները համապատասխան մասնագետներ չեն գտել, մի մասը փորձել է օրինական դաշտերել, մի մասն է օգտվելով առիթից անօրեն կերպով, աշխատանքի են ընդունել մարդկանց, գործիչների, արվեստի, մշակույթի, որով ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, երբ ոչ միտումնավոր, ես կասեի, ՊՕԱԿ-ի տնօրենները թույլ են տվել խախտումներ։ Ինձ են մեղադրում, ասում են, նախարարը աշխատանքից ազատում է մարդկանց, բայց ինձ դա միտումնավոր չի համարում, մենք փորձում ենք կարգավորել իրավապահությունները, թե աշխատանքային օրենք զրկող, թե ՊՕԱԿ-ների մասին օրենքով և թե քաղաքացիական օրենքով։ Անահիտ Հակոբյանի խոսքով նման խնդրի հիմքը ցածր աշխատավարձն է։ Այս կարծիքին են նաև ոլորտի ներկայացուցիչները։ ԿԳՄՍ նախարարը առաջարկում է վերանայել պետական բյուջեով նախատեսված հատկացումներն ու թեկուզ քիչ, բայց ավելացնել մշակութային գործունեություն ծավալողների աշխատավարձները և հստակ պահանջներ դնել նրանց առաջ, պատրաստել իրավահաջորդներ և համապատասխան մասնագետներ։ Պետնախարարը խոստացավ հետամուտ լինել խնդրի կարգավորմանը։ Ես ընդունում եմ, որ միանշանակորեն մշակույթի ոլորտում աշխատավարձերը շատ-շատ ավելի ցածր են, քան պետք է լինեին։ Կարծում եմ, որ պետք է առաջիկա տարիներին փուլ-փուլ բարձրացնենք և որոշակի միջին մակարդակի գոնե հասցնենք։ Միանգամից ցավոք սրտի չեն կարողանալու բարձրացնել, դա առկա հնարավորություններից է կախված, բայց ես գոնե իմ լիազորությունների շրջանակներում, այնքանով որքանով ես որոշում կայացնողը լինեմ կամ ազդեցություն ունենամ, հենց հաջորդ տարվա մասով էլ արդեն որոշակի լուծումներ ես տալու եմ։
Հանդիպմանը մի խումբ գործիչներ առաջարկեցին ԿԳՄՍ նախարարությունից առանձնացնել մշակույթն ու ստեղծել նոր նախարարություն։ Պետնախարարի խոսքով հարցը կվերանայվի եւ հիմնավոր պատճառներ հայտնաբերելու դեպքում անհրաժեշտ միջամտություն կցուցաբերվի։ Մարգարիտա Ղուշունց, Արցախ լրատվական։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Ստեփանակերտում հանցագործություններն աճել են գրեթե կրկնակի անգամ։ Նախորդ տարվա 379-ի համեմատ գրանցվել է 772 դեպք։ Այս մասին հայտնել է ոստիկանության Ստեփանակերտի վարչության պետ փոխգնդապետ Բորիս Ջալավյանը, ամփոփելով 2022 թվականի առաջին կիսամյակի կատարած աշխատանքները։ Հանցագործությունների աճին զուգահեռ աճել են նաև բացահայտված դեպքերը, կազմելով 89.8%։ Ստեփանակերտ քաղաքի վարչության ծառայողները ոստիկանության մյուս ստորաբաժանումների ծառայողների հետ համատեղ իրականացրել են մի շարք օպերատիվ կանխարգելիչ միջոցառումներ։ Հայտնաբերված հանցագործություններ ու իրավախախտումներ կատարած անձանց նկատմամբ օրենքի սահմաններում կիրառվել են համապատասխան պատժամիջոցներ։ Տեղեկանում ենք ներքին գործերի նախարարության ոստիկանության պաշտոնական էջից։ Հանրապետությունում անոմալ եղանակային պայմաններում շարունակում են հրդեհ ներբռնկվել։ Երեք գրանցվել է հրդեհի մի քանի դեպք։ Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ հրդեհներ են բռնկվել Ասկերանի շրջանի Աստխաշեն, Մարտունու շրջանի Սպիտակաշեն համայնքների տարածքներում, ինչպես նաև Մարտակերտ քաղաքի Արևձոր կոչվող տեղանքում։ Դեպքի վայր մեկնած փրկարար ուժերի ջանքերով հրդեհները մարվել են։ Այրվել է 4 խոտա տարածք, թփուտներ եւ հնձած դաշտեր։ Արձանագրված հրդեհի դեպքերի արդյունքում ստուգումները իրականացնում արտակարգ իրավիճակների պետական ծառայության հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչությունը։ Հաշվի առնելով անոմալ եղանակային պայմանները, ծառայությունը հորդորում է խստորեն պահպանել հակահրդեհային անվտանգության կանոնները։ Բյուրականի Աստղադիտարանի եւ Արցախի Հանրապետության Կրթության Գիտության Մշակույթի եւ Սպորտի Նախարարության, ինչպես նաեւ Աստղադիտարանի եւ Արցախի Գիտական Կենտրոնի միջև կնքված համագործակցության հուշագրի շրջանակում հուլիսի 13-ից 18-ը Բյուրականի Աստղադիտարանը կազմակերպել է Բյուրականյան Գիտաճամբար Արցախցի շնորհալի դպրոցականների համար, իսկ հուլիսի 19-ից 24-ը ամառային դպրոց Արցախի ուսանողների համար։ Յուրաքանչյուր ծրագրում ընդգրկվել են 22 պատանիներ եւ աղջիկներ Արցախի Հանրապետության դպրոցներից եւ համալսարաններից։ Մանրամասնում է Կրթության Գիտության Մշակույթի և Սպորտի Նախարարության արտադպրոցական ծրագրերի բաժնի վարիչ Արմեն Պետրոսյանը։ Ծրագրի նպատակներից մեկը Արցախում մասնագիտության հետաքրքրող պատանիներին հայտնաբերելը, նրանց հետ կապ պահպանելը եւ նաեւ մասնագիտական կողմնորոշման հարցում օժանդակելն է։ Ծրագրի նպատակն է նաեւ Արցախի գիտական ներուժի հզորացման, ապագա գիտական կադրերի ձևավորման, մասնագիտական աճին աջակցելու ուղղությամբ Արցախի պետական համալսարանի ուսանողների ամառային պրակտիկայի կազմակերպումը հնարավորություն տալով վերջիններից ծանոթանալ աստղադիտարանների գործունեությանը, գործիքային բազային գիտահետազոտական բաժիների աշխատանքներին։ Կրթության Գիտության Մշակույթի և Սպորտի Նախարարության ներկայացուցիչ Արմեն Պետրոսյանն Արցախ լրատվականին պատմել է նաև, թե ինչպես են ընտրվել ճամբարականները։ Անցած տարի աշնանը Արցախը ժամանել Բյուրականի Աստղադիտարանի տնօրինությունը եւ մի քանի օր մնալով Արցախում անցկացրել սեմինար պարապմունքներ Մարտունիում, Մարտակերտում, Ասկերանում, Ստեփանակերտում մի քանի սեմինար պարապմունքներ են անցկացրել։ Այդ սեմինար պարապմունքների անցկացման հիման վրա գիտական կենտրոնի աշխատողների կողմից կազմվել է համապատասխան թեստեր։ Թեստային այդ հարցադրումների միջոցով կարողացել են 12-ից 16 տարեկանի հետաքրքրություն ունեցող երեխաներ ընտրել, այդ երեխաներին ցուցակագրել են դպրոցականների փուլին մասնակցել համար է հուլիսի 12-ից 18-ը։ Իսկ ուսանողների ընտրությունը կազմակերպել է հետևյալ կերպ. Գիտական կենտրոնը գրություններով դիմել է Արցախի պետական համալսարանին և Շուշիի տեխնոլոգիական համալսարանին, իրենց ավելի աչքի ընկած ուսանողներին ընդգրկել են երկրորդ հերթափոխի ճամփարում։ Աստղադիտարանում կազմակերպվում են ինտերակտիվ զրույցդասախոսություններ, տարատեսակ խաղ մրցույթներ և գործնական պարապմունքներ։ Ամառային դպրոցի մասնակիցները կունենան նաև ճանաչողական էքսկուրսիաներ Բյուրականի Աստղադիտարանում և այլ տեսարժան վայրերում։ Թողարկման այս հատվածում լուրեր քաղաքական անցուդարձից։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը երեք հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի արտգործնախարարության ղեկավար Ջեյհուն Բայրամովի հետ։ Ինչպես հայտնում են Ռուսաստանի արտգործնախարարությունից, հեռախոսազրույցի ժամանակ քննարկվել է Երևանի ու Բաքվի հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Տեղի է ունեցել կարծիքների փոխանակում տարածաշրջանային ու միջազգային սյուժեների շուրջ ներառյալ Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման հարցը։ Շեշտադրվել է համապատասխան աշխատանքների շարունակության անհրաժեշտությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի 2021 թվականի հունվարի 11-ի ու նոյեմբերի 26-ի բարձր մակարդակի երակողմ պայմանավորվածությունների դրույթների խստիվ պահպանման, նշված է հաղորդագրությունում։
Իրանն աջակցում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, այս մասին 3 մամուլի ասուլիսում հայտարել է Իրանի արտգործնախարարության ներկայացուցիչ Նասիր Քենանին։ Նա կարևորել է 3+3 համագործակցության ձևաչափը եւ հավելել, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել Թեհրանում ձևաչափի երկրորդ նիստն անցկացնելու վերաբերյալ։ Հարցերը, որոնք այդ ձևաչափի շրջանակներում քննարկվելու են նիստում, ճշտվում են եւ դրա համար ժամանակ է պահանջվում, ընդգծել է նա։ Հայաստանի քաղաքացիական հասարակության մի խումբ կազմակերպություններ ալենդրանքային զեկույց են ներկայացրել ՄԱԿ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեին, Ադրբեջանի կողմից ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի խախտումների վերաբերյալ։ Կազմակերպություններն ակնկալում են, որ ՄԱԿ-ում կարձանագրվի եւ կփաստվի, որ Ադրբեջանը չի կատարում կոնվենցիայից բխող պարտավորությունները, մանրամասնում է Նանե Պետրոսյանը։ Միացյալ ազգերի կազմակերպության ռասայական խտրականության վերացման կոմիտեի ներկայացրած զեկույցում հայաստանյան կազմակերպությունները 3 հիմնական խնդրի են անդրադարձել. ատելության խոսք, էթնիկ հողի վրա կյանքի իրավունքի խախտում եւ մշակութային արժեքների վերացում, իրավունքների պաշտպանության առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ Աննա Մելիքյան։ Մենք կարևորել ենք եւ անդրադարձել ենք մի քանի խումբ իրավունքների։ Մի մասը վերաբերում է, ինչպես նշեցի, ոչ միայն ներկայիս, այլ վերջին տարիներին խտրականության եւ ատելության խոսքի կատարածմանը, ընդհանուր միջև նախագահի, հա, Ադրբեջանի, սա ամենակարևորագույն պարտավորություններից մեկն է, որով ստանձնել այդ ունեվ Ադրբեջանը հակոմինթյան վավերացնելիս, զարցմնալ և պայքարել դրադել վերացնել այդ ատելության խոսքը, որը նաև չի կատարում և տարեց տարի ամեն անգամ համապատասխան միջազգային նացիաները արձանագրում են, որ այդ խոսքը առկա է, շարունակվում է։ Կազմակերպություններն առաջարկել են ՄԱԿ-ի կոմիտեին կոչ անել Ադրբեջանի կառավարությանը վերջ դնել հակահայկական հռետորաբանությանը, հատկապես բարձրաստիճան պաշտոնյաների ներառյալ նախագահ Ալիևի կողմից դատապարտել և հետաքննել քաղաքական գործիչների, որոնք ռասայական ատելություն են հրահրում հայերի դեմ և պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Քաղաքացիական կազմակերպությունները փաստահավաք առաքելություն են իրականացնել և հավաքագրել Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների և միջազգային մարդասիրական իրավունքի խախտումները։ Աննա Մելիքյան։ Երկրորդ խումբ իրավունքները կամ խնդիրները, որոնց անդրադարձել ենք, դա ադրբեջանցիների իշխանության ներքո հայտնված էթնիկ հայերի նկատմամբ կենքի իրավունքի խախտումներն են, խշտնգումների խախտումներն են, դա վերաբերում է ինչպես ռազմագերիներին, այնպես էլ քաղաքացիական անձանց, ովքեր որ հայտնվել են ադրբեջանցիների ձեռքերում, ինչպես պատերազմի ընթացքում, այդպես էլ դրանից առաջ։ Եվ երրորդ խումբ հարցերը, որոնց անդրադարձել ենք, դա մշակութային մեր արժեքների պահպանման, ավելի շուտ վերացման, չպահպանման ուղված խնդիրներն են։ Արմենոֆոբիայի պետական պրոպագանդան հասցրել է հայերի դեմ ատելության հիմքով հանցագործությունների աճի Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Ադրբեջանում գոյություն ունի էթնիկ ատելության եւ էթնիկ հայերի նկատմամբ խտրականության պետական քաղաքականություն, որը չի վերացվել 2016 թվականի եզրափակիչ դիտարկումների հրապարակումից հետո, այլ սրվել է 2020 թվականի պատերազմից հետո։ Հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ Լևոն Հայրիյանի խոսքով, ՄԱԿ-ը որոշ շրջաններում աչք է փակում անմարդկային գործողությունների դեմ եւ դա ստիպում է կասկածել, որ այդ կառույցում եւս սկսել է գործել խավիարային դիվանագիտությունը։ Որոշ ռեգիոններում աչք է փակում անմարդկային գործողությունների դեմ, եւ ինչպես զեկույցում որոշ տեղերում նշված է, պետք է սկսենք կասկածել, որ ՄԱԿ-ի որոշ գործիչների մոտ էլ կաշառակերությունը կամ Ադրբեջանի այդ խավիարային քաղաքականությունը դեր է խաղում։ Նրա խոսքով այս պայմաններում խաղաղության մասին խոսք չի կարող գնալ։ Պետք է պատրաստել, որտեղ առաջինը հակառակորդը չի թաքցնում իր նկատառումները ձեր հանդեպ, երկրորդը աշխարհը անտարբեր է այդ հակառակորդի հնչեցրած ձերբերզեկույցի իմաստն էլ հենց է, այդ հակառակորդի հնչեցրած ոչ մի սպառնալիքին ոչ մեկը գոնե մատ չի թափտալիս, գոնե բանավոր չեն ասում, խելոք մնացեք։ Կազմակերպությունները հորդորել են կոմիտեին անհապաղ և արդյունավետ միջոցներ ձեռնարկել հայերի նկատմամբ ռասայական խտրականության և ատելության պետական քաղաքականությունը վերացնելու, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային և պատմական ժառանգության նկատմամբ հարգանք և արդյունավետ պաշտպանություն ապահովելու ուղղությամբ։ Ադրբեջանն առաջիկայում կառույցին պետք է գրավոր պարզաբանումներ ներկայացնի, թե արդյոք պատասխանատվության է ենթարկել ատելության խոսք հնչեցնող պաշտոնյաններին, ներկայացնի նաև, թե ինչ աշխատանք է կատարվել հայերի նկատմամբ կյանքի իրավունքի խախտումների և մշակութային արժեքների վերացումը կանխելու ուղղությամբ։ Նանե Պետրոսյան, Ռադիո Լուր։
Շարունակում ենք Արցախ լրատվականի թողարկումը։ Վերջին մեկ ամսվա ընթացքում Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի համավարակի աճ, դա պայմանավորված է ճամփորդությունների ակտիվացմամբ։ Այս մասին այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ զեկուցում ասել է Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքով համաճարակային իրավիճակը նորից սրվելու դեպքում սահմանափակումներ կմտցվի։ Ներկայացնելով վերջին հետազոտության արդյունքներն, Ավանեսյանը նշել է, որ Հայաստանում շրջանավող 9 փորձանմուշից 9-ն էլ եղել է օմիկրոնի ենթաշտամ։ Միջազգային լրահոսից։ Դեղսպասարկման աշխատանքների ավարտից հետո այսօր վերականգնվել է հյուսիսային հոսք գազատարով գազամատակարարումը Գերմանիա, հայտնում է 10-ը, հղում անելով գերմանական աղբյուրներին։ Առայժմ գազը մատակարարվում է խողովակի թողտվության միայն 30%-ով։ Իրաքում այսօր սկի օր է հայտարարվել հիշատակ երկրի հյուսիսում թուրքական հրետանու գնդակոծման հետևանքով զոհվածների։ Այս մասին հաղորդել է իրնագործակալությունը վկայակոչելով կառավարության հայտարարությանը։ Երեք հաղորդվել է, որ Թուրքիայի զինուժը գնդակոծել է Իրաքի Զահու հանգստավայրը։ Իրաքի ուժային գերատեսչությունների մամուլի ծառայությունը հայտնել է 8 զոհի և 23 վիրավորի մասին։ Թուրքական հրետանու հարձակումից հետո Իրաքը հետ է կանչում իր հավատարմատարին Անկարայից խորհրդակցելու համար։ Բաղդադը նաև մտադիր է պահանջել Անկարայից դուրս բերել իր բոլոր ուժերը հանրապետության տարածքից ու պաշտոնական ներողություն խնդրել հրետանային հարձակման համար։ Ինչպես սպասվում է, երկրում Թուրքիայի դեսպանը կհրավիրվի Իրաքի արտգործնախարարություն, նրան բողոք նոտա կհղվի միջադեպի արթիվ։ Իտալիայի նախագահ Սերժիո Մատարելան ընդունել է վարչապետ Մարիո Դրագիի հրաժարականը։ Նախորդաբաց Դրագին հրաժարական էր ներկայացրել, սակայն նախագահը մերժել էր, քանի որ ֆորմալ առումով կառավարությունն ուներ խորհրդարանական մեծամասնության աջակցությունը։ Իտալական թերթերի մեծ մասն այսօր հայտնել է, որ նախագահ Մատարելան մտադիր չէ խորհրդակցություններ անցկացնել խորհրդարանական կուսակցությունների հետ քաղաքական ճգնաժամից դուրս գալու շուրջ և պատրաստվում է լուծարել երկու պալատները, ապա արտահերտ ընտրություն նշանակել, որը կարող է տեղի ունենալ հոկտեմբերի 2-ին։ Դանիայում գերազանցվել է 81 տարի պահպանվող ջերմաստիճանի ռեկորդը։ Օդի ջերմաստիճանը 3 բարձրացրել է մինչև 35.6 աստիճան Ցելսիուս։ Ըստ Դանիայի օդերևութաբանական ինստիտուտի, երկրում ջերմաստիճանի նախորդ ռեկորդը 35.3 աստիճան գրանցվել է 1941 թվականին։ Վերջերս անոմալ շոք եղանակ է գրանցվել եվրոպական մի շարք երկրներում։ Համաշխարհային օդերևութաբանական կազմակերպության ներկայացուցիչ Ռոբերտ Ստեֆանսկին ասել է, որ եվրոպական երկրներում օդի անոմալ բարձր ջերմաստիճանը կշարունակվի պահպանվել մինչև հաջորդ շաբաթվա կեսերը։ Մեկ լուր մարզական լրահոսից։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանի անվան տարը գրանցվել է մարմնամարզության միջազգային ֆեդերացիայում։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիան։ Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում կայացած աշխարհի գավաթում Արթուր Դավթյանը նժույգ թափեր մարզագործիքի վրա կատարեց նոր տար, որն արդեն պաշտոնապես անվանվեց Դավթյան, նշված է հաղորդագրությունում։ Արտաժույթի մասին. Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի փոխարժեքն այսօր կազմել է 414.84 դրամ, նախորդ օրվա համեմատ այն նվազել է 0.76 դրամով, տեղեկանում են Կենտրոնական բանկի պաշտոնական կայքից։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 422.76 դրամ, նվազելով 0.9 դրամով, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7.24 դրամ, այն նվազել է 0.31 դրամով։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին. Արցախի հիդրոթերապևտաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի առանց տեղումների եղանակ, վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավարևելյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 18-ից 23, ցերեկը 29-ից 34 աստիճան տաքություն։ Հիմնական թողարկմանը նախատեսել էինք այսքանը, տաղավարում Անիա Բաղյանն էր, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը։ Բարին ձեզ։Արցախի հանրային ռադիո 102.3 FM